Ֆորտունա եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը, ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Նախ արտակարգ դեպքի մասին, այսօր ժամը 11:37-ի սահմաններում Լոռու մարզային փշկարական վարչությունից Բազումի լեռնաշղթայում հրդեհ են նկատել։ Դեպքի վայր են մեկնել արտակարգ իրավիճակների նախարարության, փշկարծառայության մարզային փշկարական վարչության, Հրշեջ փշկարական ջոկատից 1 մարտական հաշվարկ և օպերատիվ խումբը։ Հրդեհաշիջման աշխատանքները իրականացնելիս 2 Հրշեջ փշկարական վնասվածքները ստացել։ Արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանն ընդհատել է Տավուշի մարզայցելությունը և եկել Լոռի, որտեղ հրավիրված խորհրդակցության ժամանակ որոշակի մանրամասներ են հայտնի դարձել։ Հրշեջ փշկարար Սամվել Վարդանի Դևելյանը ծնված 1997 թվականին տեղում մահացել է, իսկ Էդգար Իշխանի Գրիգորյանը ծնված 1992 թվականին տեղափոխվել է Վանաձորի բժշկական կենտրոն, այնուհետև արտակարգ իրավիճակների նախարարության կողմից տրամադրված սանավիացիայի ուղղաթիռով վայրեջ կատարել այն շարահրապարակում, որտեղից էլ աղետների բժշկության կենտրոնի շտապօգնության ավտոմեքենայով Երևանի ճարագայթային բժշկության և այրվածքների հանրապետական գիտական կենտրոն։ Այս պահի դրությամբ տուժածի առողջական վիճակը գնահատվում է կայուն ծանր։ Մոլորակի հարցին, թե որն է եղել պատճառը և ինչն է նպաստել հրդեհի և ծավալային տեսակետից, նախարար Ցոլակյանը մեկնաբանել է, որ հրդեհը ոչ մեծ չափերի է եղել, սակայն նպաստող հանգամարք դիտարկվել է հատկապես քամին, որը շրջապտույտի մեջ է դրել հրդեհը։ Նշել է նաև, որ տարածքը բավականին դժվար անցանելի է եղել և դժվարացրել է աշխատանքները փշկարարների։ Այս պահին հնարավոր բոլոր մանրամասները այսօրվա դեպքի հետ կապված։ Պահնախարար, դեպքի հետ կապված ինչ մանրամասներ կարող ենք ունենալ հանրությանը փոխանցելու համար։ Հանրությանը փոխանցելու համար հետևյալը եղել, ուրեմն ժամը 11:40-ի կողմերը ազանգ են ստացել հրգարաճառայությունում մարզային, որ անտառի շրջակայքում հրդեհ է բռնվել խոտածած տարածքի։ Ինչպես միշտ սովորաբար այդ դեպքերում մարտական հաշվարկը գնում է դեպքի վայր։ Գնացել են դեպքի վայր և զբաղվել են հրդեհաշիջման աշխատանքներով։ Որոշ ժամանակից հետո ազանգ է ստացվել, որ Հրշեջներից 2-ը այնտեղ տուժել են։ Ուրեմն, երբ կարողացել են օգնություն ցույց տալ, այստեղից հասնել այնտեղ, բժշկական ծառայություն, բան դժվար կարողանային հասնել, որովհետև տեղանքը բավականին պարտ է, բարձր տեղ է եղել, ոտքով գնալու ճանապարհ է, մեկը Հրշեջներից երիտասարդ տղա մահացել է, երկրորդը այրվածներով 40% այրվածներով տեղափոխվել է սանավիացիայի ինքնաթիռով Երևան այրվածքաբանության կենտրոն։ Մշտական կապի մեջ են կենտրոնի հետ, որ իմանանք ինչ է վիճակը։ Վիճակը ծանր է, երկրորդ Հրշեջի, ուրեմն այրվածները մի քիչ ծանր հետևանք են ունեցել, շնչուղիների վնասներ կա, ինչպես ասում են բժիշկները։ Ես ավելացնելու բան չունեմ, ցավակցում եմ մեր զոհված Հրշեջի ընտանիքին, հույս ունենանք, որ մյուս Հրշեջը գոնե կարող է ապաքինվել։ Հրշեջի աշխատանքն այնպիսի աշխատանք է, որ ամեն օր կարող է սպսի բան լինել։ Հրշեջները դիտակցում են դա և դիտակցելով աշխատում են։ Այստեղ չի դեմ պատճառը ինձ բացատրեցին, ասեցին, որ հանգարծակի քամի է բարձրացել և քամու պատճառով խոտածած տարածքը, որ բարձր խոտ է եղել, ասեցի մի մետր ավել խոտի բարձրություն է եղել, դա շրջապտույտ է արել, որի մեջ չեն կարողացել դուրս գալ և որի հետևանքով առաջացել է սա։ Սա նախնական են, ինչ որ ես գիտեմ, ինչ որ ինձ ասել են Հրշեջ ծառայության ղեկավարություն։ Պարոնախար, նարավություն մարզում ու Հայաստանի ես տարբեր մարզերում ես տարի հրդեհները բավականին շատ են ու կոնկրետ ես ինքը սանդիպել եմ, երբ հրդեհաշիջում է իրականացվում և մի քանի ժամանակ նորից ինչ-որ մեկը կամ ինչ-որ անձինք հրկիզում են անտառները, այս դեպքում անպատժելիություն որակին կես ամենիջը, թե պատժամիջոցների խստացման կարիք կա։
Ամեն ինչ կարիք էլ կա, գիտեք, մենք ամեն ինչը փաստով պետք է խոսենք, առանց փաստի մենք չենք կարող առաջնորդվել, առանց փաստերի ինչ-որ բաներ ասել ես հարցի հետ կապված։ Հարցնանում եմ, որ այո, մենք էլ ունենք այդ ձևի կասկածներ, կան այդպիսի քրեական գործեր հարուցված, եւ քրեական գործերով զբաղվում են անպատասխան մարմինները, իսկ թե կոնկրետ որտեղ ինչ է եղել, ես չեմ կարող ասել հիմա։ Չենք ունեցել, մենք ավելի ծանր հրդեհներ ենք ունեցել, որտեղ միշտ սպասել ենք, որ կարող է հանկարծ այդպիսի բան լինի, եւ շատ զարմանալի է իմ համար, որ օրը ցերեկով այսպիսի պայմաններում բաց տարածության վրա այսպիսի դեպք է տեղի ունենում։ Անզգուշությունը ինչ է, ես չեմ կարող բացատրել, դա հետագան ցույց կտա, մենք նայենք, ուսումնասիրենք այս ամեն ինչը, հետևանքների ուսումնասիրություն կլինի, գործի քննություն կլինի, ամեն ինչը կհասկանանք մենք։ Շնորհակալ ենք այլ թեմաների մասին։ Երևանի օրերը Վանաձորում ծրագրի շրջանակներում շոու համար մեկ ներկայացումը կայացել է Հովհաննես Աբելյանի ավանպետական դրամատիկական թատրոնում։ Մանրամասները Տաթև Հակոբյանն է պատմում։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմում Երևանի կամերային պետական թատրոնի շոու համար 3 ներկայացումն է իր դրական էմոցիաներով ու անսպարտ ծիծաղով։ Շոու համար 3 ներկայացումը իրականացվում է Վանաձորի օրվա տոնակատարությունների շրջանակում Երևանի եւ Վանաձորի համայնքապետարանների համագործակցության արդյունքում առաջին անգամ Վանաձորում անց են կացվում Երևանի օրերը։ Երևանի կամերային պետական թատրոնի դերասանները հանդես եկան տարբեր երաժշտական կատարումներով ու պարային համարներով, ինչպես հայկական, այնպես էլ արտասահմանյան երգերի համադրմամբ։ Հումոր, երաժշտություն, ժպիտներ ու ջերմություն, ահա այն ամենը, ինչ փոխանցվեց հանդիսատեսին։ Շոու համար 3-ը Վանաձորի հանդիսատեսին ներկայացավ 2 գործողությամբ՝ Մուտու արհեստավարժ դերասանական կազմի շնորհիվ հանդիսատեսը թատրոնից հեռացավ ակտիվ աշխուժ ժպիտով ու բարձր դրամատրությամբ։
Աթեփ Հակոբյան, Մերտա Դևոսյան, Մոլորակ։ Կրկին Երևանի օրերի ծրագրի շրջանակներում արդեն կազմակերպված մեկ այլ ծրագրի մասին Ավետիք Սահակյանի անունը կրող գրադարանի աշխատակիցները կիսվել են իրենց փորձով Վանաձորի Լոռու մարզային գրադարանում։ Երևանի օրերը Վանաձորում ծրագրի շրջանակներում հերթական միջոցառումը տեղի ունեցավ Լոռու մարզային գրադարանում, այստեղ կազմակերպվել է քննարկում Ավետիք Սահակյանի անվան գրադարանի ու Լոռու մարզային գրադարանների աշխատակիցների միջև։ Հանդիպման նպատակն է մշակույթը մայրաքաղաքից տեղափոխել մարզեր, նաև կազմակերպել փորձի փոխանակում։ Շատ կարևոր աշխատանք է կանում հատկապես մարզերում եւ գյուղերում։ Երևի շատ ավելի բարդ է ձեզ համար գյուղական վայրերում կամ մարզային քաղաքներում աշխատանք ծավալել։ Ինչ-ինչ պատճառներով ձևավորված դրանք, եւ սոցիալական խնդիրներ են, եւ բոլոր խնդիրներ, մշակութային քաղաքականության խնդիրները, որոնք իմ կարծիքով կամաց-կամաց գալիս են ճիշտ ճանապարհների վրա։ Փորձի փոխանակումը կարևոր է ինչպես աշխատակիցների, այնպես էլ գրադարաններից օգտվողների համար։ Աշխատակիցները անդրադառնում են գրադարանավարի աշխատանքին, շեշտում իրենց գործի կարևորությունը, միաժամանակ նաեւ փաստելով, որ առանց ընթերցողի գրադարանը պարզապես գոյություն ունենալ չի կարող։ Մենք նաև ինչ որտեղ մեր բաժին, այսպես մի կաթի արևն ենք ավելացնում, Ֆրանսուա Սագանի խոսքերն են, պաղջերի մեջ, այսինքն մենք կրթում ենք ապագայի հասարակություն, եւ նրանց համար կատարված յուրաքանչյուր աշխատանք երբևիցե չհամարեք անտեղի կատարված աշխատանք, որովհետեւ այդ կաթի մտակվող ջերմությունը վաղը մեզ տալու է քաղաքակիրթ զարգացած հասարակություն, իսկ դրա մեջ ձեր ավանդը անօրինական է։ Իսահակյանի անվան գրադարանի աշխատակիցները ներկայացնում են իրենց ծրագրերը, համաձայնություն է ձեռք բերվում միասին համատեղ իրականացնել այն բոլոր գաղափարներն ու ծրագրերը, որոնք մարզային գրադարանը կցանկանա կյանքի կոչել։ Հանդիպան ընթացքում քննարկվեցին նաև մի շարք մասնագիտական խնդիրներ ու համագործակցության հնարավորություններ։ Ներկայացվեց նաև պատմական էքսկուրս Իսահակյանի անվան գրադարանի ստեղծման ու գործունեության մասին։ Հանդիպան ավարտին Իսահակյանի անվան գրադարանի աշխատակիցները նաև գրքեր նվիրեցին Լոռու մարզային գրադարանի աշխատակիցներին։ Աթեփ Հակոբյան, Թերեզա Հարապետյան, Մոլորակ։ Այսօրվանից Ֆորտունայի եթերում եթեր կհեռարձակվի գործնեան մահնահաձեռնության առաջին թողարկումը, որտեղ հերոսուհին Թերեզա Շավերտյանը, իսկ նախաձեռնությունը պատկանում է Տրոա Կրեդո գործակալությանը։ Գործնեան մահ, լավ իմացեք, որ խոսվում է դարեդար։ Ներնեք նրան, ով իր գործով կապրի անվերջ անդադար։ Նոր հեռուստանախագիծ Տրոյա Կրեդոից, բացառիկ Ֆորտունայի եթերում, գործնեան մահ, մոլորակ լրատվականի շրջանակներում։ Ով ինչ ցավ ունի, իր ցավը տանենք, ով պիտի անի, եթե մենք չանենք, ու երկու օրվա կյանքն այս դժվարին, մարդու պես ապրենք ու մարդավարի։ Գործն է անմահ, լավ իմացեք, որ խոսվում է դարեդար։ Ելնենք նրան, ով իր գործով կապրի անվերջ անդադար ծրանք մեծ բանաստեղծ, ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի խոսքերն են, որոնք արդիական են այնքան, որքան արդիական էին 150 տարի առաջ, եւ վստահաբար արդիական են լինելու նաեւ ևս 150 տարի առաջ եւ անդերջ։ Մենք Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության եթերում ենք, հարգելի հեռուստադիտողներ, երկար ժամանակ այս ձևաչափով չենք հանդիպել, բայց ահա անակնկալում ենք ձեզ համար, մեր նոր նախագիծը կոչվում է Գործնեան մահ։ Ուղիղ մեկ տարի մենք եթերում չենք եղել նախագծերով, ուղիղ մեկ տարի մենք պասիվ հանգստի մեջ էինք, որ այսպիսի սենց մեծ նախաձեռնությամբ հանդես գանք, անտեսել 150-ամյակը Թումանյանի, անտեսել Կոմիտասին մենք չենք կարող, բայց քանի որ մեր ուշադրության կենտրոնում միշտ Լոռեցին է ու Լոռեցու անցած ճանապարհը, Թումանյանին կապել մեր Լոռեցիների հետ ու անդրադառնալ անցած ճանապարհներին, որոնք իսկապես հարթել են, դասերակել են, կրթել են, բարևել են ու ժպտացել են Լոռեցիներին, մենք ուղղակի չենք կարող։ Շատ լավ, եւ այս ձևաչափով եւ այս անգամ պետք է անդրադառնանք իսկապես Լոռեցի բացառիկ մարդկանց, ովքեր այս մարզի կայացման եւ զարգացման գործում նշանակալի ներդրում են ունեցել։ Եվ այսօր մենք հյուրընկալվել ենք մեկ մարդու հարկի տակ, ով ուղիղ 50 տարի, 5 տասնամյակ, հարգելի ուստադիտողներ, ծառայում է կրթության ոլորտին եւ կարելի է ասել, որ մասնակցել է հիմքերը շինելու գործին, եւ ձյան անկասի թե մենք ում հարկի տակ ենք։ Մենք այսօր հյուր ենք տիկին
Շաբարձյան Թերեզային, ում ձեռքի տակով անցել են երևի թե բոլոր այն մարդիկ, ովքեր որ մանկավարժության ոլորտում գոնե մի փոքր գործ ունեն։ Եվ ոչ միայն, առհասարակ բոլոր ոլորտներում։ Հիմա ինձ թվում է ուսանողները, որ ովքեր որ իսկապես իր հետ ճանապարհ են անցել, կհիշեն, կժպտան ու կողջունեն մեր այս քայլը, որ այսօր մենք այստեղ ենք։ Տիկին Թերեզա, բարև ձեզ։ Բարև եք ձեզ։ Շատ ուրախ եմ։ Ինչպե՞ս եք։ Երազանց, ձեր միջավայրում ոչ կարելի, լավ չեն։ Շատ լավ, դուք նախապատմությունը մենք ներերություն ենք ընտրում, որ ստիպված եղաք լսել այս ամենը։ Բնականաբար նշեցինք արդեն 50 տարի, հսկայական ժամանակ է, իսկապես մեծ ծառայություն է, որի համար ասում ենք շնորհակալություն, ասում ենք նաև շնորհավոր այդ 50-ամյակի կապակցության գործունեության և գաղտնիքը, ի վերջո, որն է այսքան տարի, այսքան առույգ, այսքան սիրված ծառայելու։ Մեծ սեր է կյանքի, կրթության, երիտասարդության նկատմամբ, այդ ինձ համարանակալ է, երբ դուք ներս մտաք, ես այդ պահին հիշեցի, որ աղորդումաների ոչ մի հոբելյանը ես չեմ անտեսել, բոլոր հոբելյաններին և ի պատիվ մեր ղեկավարության իմ հոդվածները դրել են ինձ պլենարն ստերում, Թումանյանի 145, 150, 125, 140, 145, վերջերս էլ 150-ամյակի արդիվ, այդ եթե նախապես իմանայի, հիմաս ծեղանիս կլնեի։ Վերջում ուծ է ես ձեզ կտրամադրեմ դրանց վերնագրերը, թե ես ինձ ձեկություններով եմ հանդես եկել, որտեղ ոնց կարելի է առանց Թումանյանի մտահորականը կես քայլ անի, և բանասիրական ուսումնասիրություններ են դրանք, մեկը հատկապես դու Թումանյանի առհասարակ հարավեսական ստեղծագործությունների մասին քսի հզոր մարդիկ են գրել, որից որոշեցի ուրիշ ոլորտ մտնել, օրինակ, ոչ գեղարվեստական երկերի լեզուն, հրապարակախոսության լեզուն, և դրանք ոչինչով ոչ միայն չեն զիջում, այլ նաև նոր էջ են բացում, նրանից կարելի է սովորել ինչպես պետք է թամադալին էլ, բահախոսական կարդալ, գրախոսական կարդալ, նամակ գրել, ես հիացած եմ Մարիա Թումանյանի նամակներով, խենթանալու աշճանի նամակ, ինչպես կարելի է սիրել, մի խոսքով, հոդվածներից մեկը դրան է նվիրված, որ հրապարախոսական լեզուն և ոճը, հետո նախորդ արդեն 45 ամյակին գրեցի նրա պոեմների տարբերակները, թե ինչպես է Թումանյանը ի վերջո կանգ առել այսօրվա տարբերակների վրա, ինչու էր առաջի շրջանի, օրինակ Անուշում է ջենտեղ ասում է, գյուղացին ասում է, ինչու ես լալիս ով գույս գերեցիք, ասում է, ո՞ր լողեցինք ասի ով գույս գերեցին, ասում է, սիրուն աղջիկ, ինչ ես լալիս ու մանկալիս ես ծորերում ամենով, թե լալիս ես վարդ ես ուսում, մայս կգա մի քիչ կաց, թե լալիս ես յարդ ես ուսում, ախ նա գնաց, նա գնաց, ուրեմն դա երկրորդ է, այս տարի նորից իմ ելույթը եղել է, որքան հիշում եմ հունիսի 6-ին, Թումանյանի 150-ամյակի արդիվ, այս անգամ ընտրեցի մի կաթիլ մեղրը, ուրեմն այդ մի կաթիլ մեղրը ժողովրդական բանակցության մեջ շատ են մշակել, ինձ հետաքրքրեց, Թումանյանին քննադատում են, ասում են, այդ հեքիաթները բանը, որ գրում եք, ասում են, այդ կա գրված, մոռանում են, թե գրողի մեծագույն արժեքներից մեկը նաև, որ ժողովրդական բանավարությունը կարող է ներկայացնել յուրովի մի ավելի բարձր մակարդակի, Սասունցի Դավիթ նրանման ոչ ոք չի մշակել, հիմա այգեկցում մոտ կար մի կաթիլ մեղրը, բայց երբ համեմատեցին, ամիջին հայերենով է գրել, Թումանյանը գրել է աշխարհաբարով, համեմատեցի և ներկայացրի, կարելի է կարող տպագրվել է բոլորը, 50 տարի ոլորտում, 50 տարի ուսանողներ, 50 տարի դասերակել եք, կրթել եք, բացի պրակտիկ դասախոսությունը, դուք նաև մարդկանց կյանքի ճանապարհ եք ցույց տվել, որն է գաղտնիքը, որ այսքան տարի իսկապես աշխատում եք ոլորտում ու չեք օգնում, և կան ուսանողներ, որոնց այս պահին դուք կհիշեք, որ տպավորվել են ձեր մեջ, ձեր հիշողության մեջ դաջվել են։ Իհարկե, անիման համար, առաջին, սկսեմ հենց առաջին այս ես այս ֆակուլտետի ղեկավարն եմ, բայց ես բանասիրականի պրոֆեսոր եմ, բանասիրական ֆակուլտետի հայոց լեզվամյունի պրոֆեսոր եմ, Հրաչյա Սարուխան իմ առաջին ուսանողը, առաջին տարվա ուսանողը, դրան հաջորդում են արդեն գրականության համբյունի մի շարք դասախոսներ, արդեն այսօրվա ռեկտորի պաշտոնակատար Թումանյան Սուսաննան, երկրորդ շրջանավարտն է, դրանց հետո գալիս է Մալումյան Գայանեն, դրանց հետո գալիս է Հովյույան Գայանեն, ու այսպես հայոց լեզվամբյունի, այս երկու ամբյուններում, ովքեր այս հիսյուտն են ավարտել, ես նրանց բոլորի դասախոսն են, բացի դա
Թոմաս Պողոսյանը, Սամվել Խալաչյանը, Վալերի Փիլոյանը, դրսից ինչքան ասեք մարդիկ, որոնք արդեն ճանաչում ունեցող մարդիկին, ամենավերջում ես վերջերս մեր խմբագիրը շատ կարևոր գործ է նախաձեռնել, մեր շրջանավարտների մասին հարցազրույցներ է տալիս։ Հիմա զանգիր ասում են, ճանաչում ես, ասում են այս հեղինակին, ասի մենակ ասա, որդի շրջանավարտը, ասի, իհարկե ճանաչում են։ Եվ այդ տղա, ու բոլորին, զարմանալիորեն մեկ-մեկ, որ հանդիպում ենք, ասում թե դու այս կուրսում ես, ասում ենք, ասում մենա դիպլոմատ, բացի կիմանաս, որ կուրսում ես։ Դպրոցում եմ մի զավեշտական բան էլ ասում եմ, տնից գալիս եմ, մի աղջիկը գավ Գերգես Թիրքես Շահբեդյան, ես ձեր ֆակուլտետից չեմ, ես ֆիզմատն եմ ավարտել, Հակոբյան Անահել, կարծեմ 5-րդ դպրոցի մաթեմատիկայի դասատուն է, դուք մեր դասախոսը չէ, բայց դուք մեր շատ սիրելի 40 տարի առաջվա Գերգես Շահբեդյանն եք, ասի անչափ սուրակալ եմ այդ հաճելի սոտի համար։ Գերգես Շահբեդյան, տեսեք, իսկապես բացառիկ շարքում եք հայտնվել, որովհետև չգիտեմ դուք հասցրեցիք նկատել, թե ոչ, սա շատ բացառիկ շարք է և այստեղ իսկապես մարդիկ են, ովքեր իրենց գործով արդեն իսկ անմահացել են։ Իվերջո ձեր ընկալմամբ այդ ասույթը գործն է անմահ, լավ իմացեք, ձեր ընկալմամբ ինչպես դա վերլուծել մեր հեռուստալի տողին։ Աստծո որոնվածությանը և նրա նախանշած քայլերի համար դրանց մեջ ես նորից սկսում եմ հավատալ, որ ամեն ինչ տրվում է ի վերուսներում։ Ես ոչ մեր դասարանի ամենաուժեղ աշակերտն եմ եղել, ոչ մեր տան, ոչ էլ համալսարանի, բայց ես եմ դուրտեր պրոֆեսոր դառել, որովհետև ինձ համար է վերին երկնավոր այդ ճանապարհը հարթել։ Մեկ-մեկ, որ ասեմ, թե գրքեր են տպագրում, իմեր պրոֆեսի կոչում են ստանում, դոկտրի բան, ուզում եմ մտքիս մեջ ինչ-որ մեծամտանում, ասեմ, բայց դու ով ես, եթե ի վերուստ դա քեզ շնորհված չլիներ, եթե այդ ճանապարհն ու այդ միջավայրը քեզ համար չստացվեր։ Իմ կարծիքով ամեն մարդ աշխարհ է գալիս որոշակի ծրագրով, և ես անչափ շնորհակալ եմ նախախնամությանը, որ ինձ այս ծրագրով է աշխարհ բերել, և ես այս երիտասարդության մեջ երբեք չեմ ծեռանա, ծանոթ մեջ երբեք, և զարմանալի են այն է, ես բավականին փշոտ դասախոսում դեկան եմ, բայց մեկ է, ինձ սիրում են, և դա ինձ համար ամենամեծ վաստակն է, տղաներ կան, անբավարար եք նշանակում գնում եմ բանակ գալիս փողոցում գետը խառնություններով, և բոլոր են ընդհանրապես։ Այնց մոտ մի հարց ծագեց, գնդրեք է կտա։ Ասեցիք, ռեկտորը պաշտում է կատարը, նախին ռեկտորը վստահում, որ ձեզ հետ էլի ուսանողները… Շատ լավ հարում, իմ ուսանող, նա էլ է մեր ուսանողները… Ձեր ուսանողները, ովքեր որ արդեն ի պաշտում է, ձեր ղեկավարներն են դարձել, հարաբերությունները ինչպես եք կարող։ Ես հարգում եմ աթոռը, ես հարգում եմ պաշտոնյային, ես հարգում եմ, երբ դուրս եմ գալիս ռեկտորի կաբինետից, ես շատ լավ հարաբերություններ մեջ եմ, բայց ես շատ վատ եմ ուզգում, եթե հանկարծ ռեկտորատին մի րոպե ուշանամ, կամ նախկին ռեկտորը 12 տարի շուրջ, 12-13 տարի ղեկավարից, ես երբեք իմ նախկին ուսանողներին դույով կամ անունով չեմ դիմի, ոչ Գուրգեն Խաչատրյանին, ոչ Թումանյանին, ոչ Սամբյանին, ես ստորաբաժան նախեկավար եմ, ես դեկան եմ, նայնք ռեկտոր կամ պրոֆեսոր։ Չի լինում, որ ուզենակ այդ դասախոսը ձեզ մոտ զարթնի ու ուզենակ դիկուս նախատեսի։ Այդ դրսից, այդ պահից հետո, ռեկտորատում ոչ, ես ինձ երբեք թույլ չեմ տվել ոչ Գուրգեն Խաչատրյանին, ոչ Թումանյանին, ոչ Սամբյանին մարդկանց ներկայությամբ դիտորդում ռեկտորատում ինչ որ հակաճառեմ կամ ընդդիմանամ։ Հետո կարող է ասեմ, հետո մենք կարող ենք հազար մի բան ասել, բայց բաներ կան, որ այմա չգիտեմ, գայթակղությանը չեմ դիմանում, մի բան ձրի պատմեմ, մենա Սուսաննա երկրորդ շրջանավարտն է, ինչ որ մի բանից դասի ժամանակ ես շատ հոճքն է, որ այկուտին դիդամեն պրարը պրկան բանա, վիրավորված է, ինչ որ բան է ասել դասի ժամանակ, որ վիրավորվել էր, խաբարը բերեց մեկը, թե ասում է Թումանյանն, ասում է, ես մեր բանկետի ժամանակ նրան կպատասխանեմ, անցավ 4 տարի, ես արդեն մոռացել էի ուսումնառության տարիները, Թումանյան Սուսաննան նոր է հիշեցնում, ասում է եկա քննության, շատ ուշադիր քննեցիք, գերազանցը նշանակեցիք, ստուգման գրքում ստորագրեցիք ու ասացիք, Թումանյան Սուսաննա, ես էլ բանկետին չեմ գալու, ասա սրտի դարբ չմնա, պատկերացրեք ես ու ինքը դա իբրև արաբերություն էր ասում, ասում է այդքան ժամանակ պահել էր, բացարձակապես զգացնել չէր տվել, բայց նշանակեց նոր ասաց, հինգը նշանակեց ասաց չեմ գալու ձեր բակետին, դու ասաց
ասա ինչ ու ինքը դա ես եմ սիրով հիշում ինքներ ես սիրով հիշում ես խոսքով դրանք ինձ համար Մալումյան գանել 70-նամյակից արթիվ հոդվածներ են գրել դրակ չէ Ադամյան գանել գրեց Մալումյան գանել գրել էր միամիտներին կարող է թվալ թե Շավիրյան Թերեզայի բարյացակամությունը սկզբունքներից նահանջ կարող է նշանակել երկինք այդ պահին ջան ջիգարով բայց հաջորդ պահին ես դեկան եմ մեկ որ դասախոսները գալիս են օրինակ ինչ որ մի բանով ասկորակ մեկ գալիս ասում ես չեմ ուզում խորհրդատ լինեմ ասում ինչ դու դոց են դես ոնց չես ուզում եւ այլ բայց մարդկանց հետ շատ կոնկրետ շատ մոտ եմ ասում բայց ինքե շարունակ էլի ասենք իմ ժողովուրդը այդ պաշտոնականը ես միշտ պաշտոնականը առանց դրան չի լինի Ես նաև ուզում եմ իմանալ ձեր ամենագլխավոր խորհուրդը, որ տալիս եք ուսանողներին, իսկապես ամենագլխավոր խորհուրդը հետ չմնալ ժամանակից։ Երբեք չի կարելի հետ մնալ։ Հիմա ուրիշ ժամանակն է, այդ ժամանակները նաև որ մենք հիմա ինտեգրվում ենք եվրոպական քաղաքականությանը, նախկինում եթե կարելի էր միայն հայոց լեզվով առանց համակարգչի, առանց լեզուների իմացության, առանց ինֆորմացիայի որոշակի քայլեր անել, հիմա հնարավոր չէ։ Մենք այս տարիքում շարունակական կրթություն ենք ստանում։ Ես այս տարիքում գնացել եմ ֆրանսերենից սերտիֆիկատ եմ ստացել։ Ես սերտիֆիկատ ստանում եմ ասենք թե իրավագիտությունից, մանկավարժությունից, այսինքն մենք անընդհատ մեր գիտելիքները զարգացնում ենք։ Մենք հիմա դասախոսներ ունենք, երիտասարդ դասախոսներ գնում են եվրոպական ուսումնական հաստատություններ ու գալիս են նոր մեթոդներով մեզ սովորեցնում են, թե ինչպես կարելի է դասի ժամանակ ինտերնետային ծրագրով միաժամանակ նույն հանձնարարությունը տալ բոլոր ուսանողներին պատասխան ստանալ և մեր չափորոշիչներով գնահատել։ Եթե մենք դրան չտիրապետենք, հետ կմնանք։ Այս նոր ու այդ ես վեպե կատակով ասում, ես մեր ջահելների հետից վազում եմ ու վազում։ Իրանք էլ ասում են, դու առաջ ես ընկել։ Մի խոսքով, իմ խորհուրդը դա է։ Երբեք ծնողներն էլ ասում են, ով իր երեխային խնայեց, դատապարտում է նրան։ Ով իր երեխային լուրջան վարժեցրեց, ով խնայեց աշխատանքի մեջ, ուսման մեջ, ասած սա մի այդքան էլ նա դատապարտում է, երբեք այսօր պիտի կանգ չառնել, երբեք, երիտասարդություն հիմա մտնում եմ լսարան, ասում եմ, դուք մտածեք որ, դուք վաղը պիտի մագիստրատուրա գնաք, ասպիրանտուր գնաք, ձեզ թվում է թե ես շատ եմ մտածել որ պիտի դոկտոր պրոֆեսոր դառնամ, չէ, այս ժամանակ մտածում եմ հանկարծ մի հատ երեք չստանամ, որ թոշակ ստանամ, որտեղ մենք թոշակով ենք ապրում, այդ սերունդը թոշակով էր ապրում, եթե ես թոշակ չստանայի ինչով կարող էի ապրել այդ սերունդը։ Մի խոսքով, այդ դա ենք ցանկանում, որ մարդը իր տեղում գտնի։ Մի քանի օր առաջ իմ աշխատողներից մեկը պատմում է, ասում է, իմ ռուսաց լեզվի դասատուն մեր ընտանիքի բարեկամներ, չէր թողնում սովորեմ, պատրաստի գրավորը տալիս էր, իբար հիմա հայոյում է մտքի մեջ, որ ինքը անգրագետ ավարտեց։ Այ բոլոր նրանք, ովքեր նման կարգի ծառայություն են մատուցում աշակերտին, ուսանողին, նրանք թշնամիներն են այդ երեխաների։ Հնարավորություն ունեք Թումանյանին մեկ նախադասություն ասել։ Թումանյանին, Հովհաննես Թումանյանին, որ նվի են սղատը մորնացնվել է, թող լույս իջնի նրա գերեզմանին, եթե նա չլիներ, մենք լուրեցիներս աշխարհին ումով պիտի ներկայանայինք։ Ի վերջո նա ամենայն հայոց բանաստեղծն է և այսօր գրականության մեջ Թումանյանն է միայն ապահովում բոլոր չափանիշներով այն բարձունքը, որոնք ներկայանում են աշխարհին իբրև հանճար, տաղանդավորներ շատ կան, բայց հանճարի չափանիշները միայն Թումանյանն է ապահովում։ Եվ մի շատ կարևոր բան պիտի պարտադիր արձանագրեմ նաև ձեր ներկայությամբ, ես կարծում եմ, որ մեր Հայաստանում, եթե կան խնդիրներ, ապա այդ խնդիրների հիմքում այն է, որ մտավորականությունը քիչ է խոսում և քիչ դասեր է տալիս ավելի մասշտաբներին։ Հիմա նաև այդ հնարավորությունը կա, այսօր դուք մի փոքրիկ դասախոսություն եք կարդում այս պահին մեր հեռուստադիտողի համար։ Ինչպիսին պիտի լինի 21-րդ դարի հարցը, թերևս սա մեր վերջին հարցը։ Մտավորականը պիտի լինի իր կապանդանի վրա և հատկապես մտավորականը։ Հիմա ես ձեզ ասեմ, մտավորականությունը այսօր հայտնվել է խեղճ ու գրակ վիճակում։ Ասեմ ինչու։ Այն ինչ որ կատարվեց վերջին մի քանի տասնամյակում անկախությունից հետո, այ այնտեղ մի գիրք կա Միքայելյան հիվանդանոցի նախկին բժիշկը իմ բարեկամներից է, ես էլ եմ գրել գրքի մեջ, գրում է, ասում է, անցումային հետապում մտավորականությունը իր հույսը դրեց պետականության վրա։ Եվ ամբողջ իս ունեցվածքը մեր 70 տարվա ձեռբերումները կամ նրանց հետո այսպես բաժանվեց մտավորականությունը խաղից դուրս մնաց։ Եղմա ծրտումները շատ քիչ են,
կրթության կամ ասենք դասախոս դառնալու, ուսուցիչ դառնալու, որովհետև նյութական շահագրգռվածություն չկա։ Լավ տեսեք ինչ են ստանում մեր դասախոսները։ Մեր դասախոսները անգամ սոցիալական այդ ապահովության եւ այլ ոչինչ այն չեն ստանում։ Գնալով ուսանողությունը կրճատվում է, դուք գիտեք, որ դա պայմանավորված է մեծամասամբ արտագաղթով։ Հետո ասենք նորից քոլեջներ բան բացեցին, մի խոսքով ժամերը կրճատվում են, դասախոսները կես դրույքով, դրույքով քիչ մարդիկ կան, եւ դա նյութական անպայման անկում է առաջացնում, բնականաբար շահագրգռվածությունը փոքրանում է։ Ես կուզենայի, որ մեր պետությունը կայանա եւ առաջին հերթին մտավորականությանը սատարի, ինքը գտնի միջոցները, թե ինչով։ Եթե դուք նայեցեք մի ընդհատում, իբր մտավորական, ինչպեսին պետք է լինի 21-րդ դարի հայը։ 20-րդ դարի առաջին հերթին հայրեն ասել։ Վեր կանգնի բոլոր կուսակցությունների ու բոլոր տիպի բամբասանքներից։ Ես ծայրտով եմ նայում, որ ես գրել եմ իմիջի վրա ցանկացած մարդ, ով այս խոսակցության, այս ղեկավարությանը, այս կառավարությանը կամ նախորդին կամ որևէ անձի բան է գրում, ես անմիջապես խանում եմ։ Ես ասում եմ, մենք մի մոռացեք, որ ովքեր են մեր հարևանները, չի կարելի վիրավորական բաներ գրել, կարդում եմ անգրագետ արտահայտություններ, իրենց թվում է, թե ես մեր նոր ղեկավարությանը դուր է գալիս, որ այդ անգրագետ մարդիկ հայհոյանքներ են գրում, մի թե դրանով վեր կանգնել ամերիչից, սատարել, մենք բոլորս հարազատներ ենք, մի փոքր ժողովուրդ ենք, թերթիկում լինենք, օգնենք իրար կայանալու, որ աշխարհ ենք դուրս գալիս, այն ամենայնիվ բամբասանքով դուրս չգանք, արժանապատվորեն ապրենք։ 21-րդ դարի երիտասարդը ես կուզենայի, որ վեր կանգնի բոլոր տիպի բամբասանքներից, ինչքան հնարավոր է, ինչով կարող է ծառայի եզիքի կառուցմանը։ Ես հիշեմ, ես առանձնապես չեմ սիրում մեջբյուրներ բարի, բայց մի բան ինձ տպավորվել է, որ Վազգեն Սարգսյանն ասել էր, եթե ամեն մարդ մտածի, որ ես երկրի առաջխաղացումը կարողացում եմ, գենից է կախված, իր գործից, եւ իր գործը կարգեն կատարի, ես երկիրը կդառնա իրոք երկիր։ Ես ցանկանում եմ, որ երիտասարդությունը եւ ոչ միայն երիտասարդությունը, ցանկացած ոք իր ամբողջ պոտենցիալով ծառայի այս երկրի բարգավաճմանը։ Ինչպես որ դուք, շնորհակալություն։ Դե ես կարող եմ։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ մենք ճանաչենք Ազնավուրին։ Սա Ազնավուրի նկարը նրա մահվանն եմ դրել։ Եվ հետո վերել եմ ինձ մոտ։ Ես սեղանայի դրել եմ դա, գալիս էին գրություններ էին անում։ Ես ուշադիր եմ բոլոր նման կարգի բաների նկատմամբ, Հոբելյանների նկատմամբ։ Գիտես, նախորդ տարի Ազնավուրի մահվան հետ կապված մենք նախագիծ արեցինք ու հիշատակեցինք։ Եվ այդ նկարը դեսը չեմ վերցրել։ Այս տարի սկսեցինք նախագիծը ամեն դեպքում նրա ներկայությամբ։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ, Սարգելի ուստարիտողներ, սա գործն է Արմա հեռուստանախագիծն է, մեր առաջին հաղորդումն էր Տիգին Թերեզա Շավերձյանի հետ, ով ինչպես արդեն ասացինք եւ ես մեկ անգամ, որտեւ կարեւոր է վերջով կրկնենք, 50 տարի կրթության ոլորտի նվիրյալ է եւ իսկապես նրա գործը անմահ է։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, ես հիշեցնեմ, մարզի առաջին դոկտոր պրոֆեսոր այ եսպես կարելի է անվերջ խոսել, ձեր կենսագրությունը մեր զրույցից առաջ էր արձակվել հեռուստադիտողի համար։ Այսքանը թերևս, սա Տրոյա Կրեդոյի նախագիծն է Ֆորտունա հեռուստաընկերության հետ համագործակցությամբ եւ Ֆորտունա Ալովմարզային հեռուստաընկերության եթերում, մենք հանդիպելու ենք այլ քաղաքներում եւ ամփոփիչ Ձիանա Մարտիրոսյան խնդրեմ։ Սիրով ամփոփեմ, որովհետեւ իսկապես կարոտել եմ թե հեռուստադիտողին, թե մեր տեսախցիկը, թե ինձ ու քեզ մեր նախագծերի մեջ, թե մեր լորեցիներով ում ճանապարհը մենք իսկապես բացահայտում ենք, ում ճանապարհին անդրադառնում ենք եւ ես ուզում եմ, որ հնարավորություն ունենանք գրեթե ամեն օր եթերում լինել, բայց ավելի լավ է ուշ ու ավելի լավ է այսպիսի մեծ նախագծերով։ Ուսամ կհանդիպենք դեր շաբաթվա ընթացքում, ձեզ մաղթում եմ բարի շաբաթ, ձեզ մաղթում եմ լավ տրամադրություն եւ ձեզ ասում եմ սպասեք, որովհետեւ իսկապես մեր հյուրերը հետաքրքիր են լինել։
Տերեզա Սարգսի Շահվերդյան, բանասիրական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, մանկավարության ֆակուլտետի դեկան։ Ծնվել է Լոռու մարզի նախկին Ալավերդու շրջան, Այգեհատ գյուղում, Բանվորի ընտանիքում, 17-ին 7-րդ ամսի 1945 թվականի։ 1963 թվականին ավարտել է Ալավերդուն Ալբանդյանի անվան միջնակարգ դպրոցը եւ նույն թվականին ընդունվել Երևանի Պետական Համալսարանի Բանասիրական ֆակուլտետը։ 1968 թվականին ավարտել է համալսարանը եւ աշխատանքի ընդունվել ՀԼԿՄ Կիրովականի Քաղկոմի դպրոցական բաժնում որպես հրահանգիչ։ 1969 թվականին, երբ կազմավորվել է Կիրովականի Պետական Մանկավարժական ինստիտուտը, եղել է այդ ինստիտուտի առաջին աշխատակիցներից մեկը՝ նախ հայոց լեզվի ամբիոնի լաբորանտ, այնուհետև նույն ամբիոնի դասախոս, ավագ դասախոս, դոցենտ Պրոֆեսոր։ Աշխատանքին զուգահեռ ձևակերպվել է հայցորդ Երևանի Պետական Համալսարանի հայոց լեզվի պատմություն մասնագիտությամբ։ 1987 թվականին պաշտպանել է թեկնածուական, իսկ 2008 թվականին դոկտորական թեզեր եւ ստացել բանասիրական գիտությունների թեկնածուի եւ դոկտորի գիտական աստիճաններ։ 1990 թվականին ստացել է դոցենտի, իսկ 2010 թվականին պրոֆեսորի գիտական կոչումներ։ 1996 թվականից մինչ օրս ՎՊՄ-ի մանկավարության ֆակուլտետի դեկանն է, արժանացել է մի շարք պարգևների՝ Հայաստանի Հանրապետության վարչապետի շնորհակալագիր 2005 թվականին, Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության ոսկե մեդալի 2004 թվականին, Վանաձորի Պետական Մանկավարժական ինստիտուտի ոսկե մեդալի 2005 թվականին, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվո մեդալի, Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության պատվոգրի 2005 թվականին, Լոռու մարզպետի շնորհակալագրի 2005 թվականին, Վանաձորի քաղաքապետի պատվո 2004 թվականին, Վանաձորի քաղաքապետի շնորհակալագրի 2005 թվականին, 80 եւ ավելի գիտական հոդվածների, 4 գրքերի, 2 մենագրությունների, 2 բուհական ձեռնարկի հեղինակ է, գրաբարի դերբայները ձևաբանություն եւ շարահյուսություն Երևան 2001 թիվ, դասական գրաբարի շարահյուսական ոճաբանություն Երևան 2007 թիվ, ոճագիտություն ուսումնական ձեռնարկ բուհերի բանասիրական ֆակուլտետների ուսանողների համար Երևան 2010 թիվ, գրական հայերենի պատմության դասընթաց Երևան 2018 թիվ, Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի գիտական խորհրդի անդամ, Մաշտոց հասարակական կրթամշակութային հայագիտական հանդեսի գիտական խմբագիրներից։ Հետաքրքրությունների հիմնական ոլորտը հայոց լեզվի պատմության և ոճագիտության հարցերն են։ Ամուսնացած է, ունի 1 որդի, 1 դուստր և 3 թոռներ։ Գործնեան մահ ծրագրի շրջանակներում Թերեզա Շահվերդյանը արժանացել է Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի շնորհակալագրին։